Բնականաբար ընտրություններին մասնակցելու ենք անպայման։ Կարող եմ ասել, ում հետ չենք համագործակցի։ Այս պահին այն ուժերը, որոնց որ ես գոնե գիտեմ, իրենց հետ բացառված է համագործակցել։ Դա մենակ պառլամենտական ընդդիմությունը չի, նաև իրենցից դուրս տարբեր ուժեր իբր անկախ դիրքավորված, բացառված է նրանց հետ համագործակցել։ Բայց հետագայում է կարող են լինել մարդիկ, ուժեր եւ այլն եւ այլն, մենք ունենք շատ հստակ կարմիր գծեր, ում հետ չենք համագործակցի։ Առաջին, մարդիկ, ովքեր ներկա իշխանության կողմնակիցներ են կամ ներկա իշխանությունից ածանցված են, կամ ներկա իշխանության մաս են մեկ, մարդիկ, ովքեր նախկին վարչակարգերի պառլամենտական ներկայիս ընդդիմության եւ այլն, նրանց ներկայացուցիչ կամ նրանցից ածանցյալ մարդիկ են։ Օրինակ Սամվել Կարապետյանի ուժը տեղավորվում է այս երկրորդի մեջ։ Բացառում եմ իրենց հետ համագործակցությունը։ Ոչ մի պարագայում։ Որևիցե պարագայում։ Այդ մարդիկ են։ Երրորդ, դրանք չպետք է լինեն հակաարևմտականներ եւ դրանք չպետք է լինեն հակառուսներ։